Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է, և մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք ճարտարապետ Արտակ Ղուլյանին։ Ողջույն ձեզ, պարոն Ղուլյան։ Եկեղեցաշինությունը ճարտարապետության մեջ, թե նախագծման և թե կառուցման առումով, շատ նուրբ և բարդ ձեռնարկ է, քանի որ բացի ճարտարապետական հմտություններից պահանջվում է նաև հավատքի, քրիստոնեական հավատքի հոգևոր պաշտամունքային հիմնադրույթների ճշգրիտ արտացոլում այդ կառույցի մեջ։ Եթե եկեղեցին Քրիստոսի խորհրդավոր մարմինն է, ապա եկեղեցու շենքը, տաճարը, այդ խորհրդավոր մարմնի պատկերային արտահայտությունն է որոշակի մի տարածքի վրա։ Եկեղեցու ճարտարապետի համար որքանով է կարևոր հավատքի դրույթների իմացությունը։ Նախ այսօր եկեղեցի կառուցելու համար, երբ փորձում ենք բազմաթիվ տարիների ընդմիջումից հետո նորից եկեղեցի կառուցել, կարևոր է հասկանալ, թե ինչ դեր է ունեցել եկեղեցին մեր ժողովրդի կյանքում, հոգևոր, մշակութային, քաղաքական նույնիսկ կյանքում, և ինչպիսին է եղել այդ կերպարը, և ինչու հատկապես այդպիսին է եղել։ Հայտնի է, որ քրիստոնեության ընդունումից ի վեր շատ կարճ ժամանակահատվածում մեր եկեղեցաշինությունը տարանջատվեց, ինչպես մեր եկեղեցին տարանջատվեց, այնպես էլ մեր եկեղեցական ճարտարապետությունը տարանջատվեց համաշխարային եկեղեցաշինության ընդհանուր այդ հոսքից և ձեռք բերեց ինքնուրույն կերպար։ Վաղ միջնադարը, որ մենք անվանում ենք ոսկեդար, եկեղեցական ճարտարապետության տիպերի հատակագծային ծավալատարածական մի բազմազանություն էր, աննախորինակ բազմազանություն, այնքան առատ, որ հետագա դարերում մենք անընդհատ օգտագործում ենք այդ բազմազանությունը, կարծես թե բոլոր հնարավոր տարբերակները, նախնիները, այո, կյանքի են կոչվել, հորինվել են, և ամեն դեպքի համար, ամեն միջավայրին հարիր մենք ունենք բազմաթիվ տիպեր։ Դա ինչի բերեց, դա բերեց հայ եկեղեցաշինության ինքնուրույն կերպարի սկզբնավորմանը։ Ունեցանք մենք մի կերպար, որը բնորոշ էր միայն մեզ, և կարծում եմ, որ հենց այդ առումով եկեղեցու կերպարը ի սկզբանե կոչված էր քրիստոնեությանը ծառայելու, իհարկե քրիստոնեական վարդապետության քարոզին ծառայելու, հավատավոր մարդկանց մեջ ամրապնդելու, սերմանելու, այսինքն Աստծո խոսքի մեր ընկալումը, մեր սեփական ընկալումը արտացոլվեց նաև եկեղեցաշինության մեջ։ Այո, ինչպես որ Աստվածաշունչը թարգմանվեց հայերեն, այնպես էլ եկեղեցական ճարտարապետությունը միանգամից իր հայերեն լեզուն ձեռք բերեց, և դա դարձավ մեր հավերժական ուղեկիցը մինչև այսօր։ Կարծում դա շատ կարևոր էր, և հետագա դարերում ինչու մենք չհեռացանք այդ ճանապարհից, դա մեր լեզուն էր։ Ունեցանք զարգացում, ունեցանք փոփոխություններ, Բագրատունյաց շրջանում մի փոքր ավելի արքայական շքեղություն, նրբագեղություն, քաղաքային հանդերձանք ստացավ այդ կերպարը, ի տարբերություն վաղ միջնադարյան մոնումենտալիզմի կամ այդ զսվածության։ Զաքարյան շրջանում բանկերը ավելի ծաղկեցին, հարստացան գավիթներով, գրադարաններով, մատենադարաններով, բայց ի վերջո կերպարը նույնն էր, դա չէր կարելի շփոթել։ Ինքնությանը հավատարիմ մնաց։ Այո, ազգային ինքնության մի կարևոր բաղադրամաս, որը ծառայում էր և եկեղեցուն, և մշակույթին, և ժողովրդին, և մեր Հայաստան հայրենիքի մի անբաժան մասն էր, մեր բնության, աստվածաստեղ բնության մի մասն էր, որ մեր ճարտարապետները լրացնելով այդքան ներդաշնակ, և մենք մեր Հայաստան աշխարհը չենք պատկերացնում առանց այդ եկեղեցաշինության, առանց այդ վանքերի, եկեղեցիների։ Եթե մենք շրջենք մեր երկրով մեկ այսօրվա տարածքում, ցավոք սրտի Արևմտյան Հայաստանում շատ եկեղեցիներ չեն պահպանվել, այնուամենայնիվ Անին շարունակում է իր հմայքով և փայլով աչքի ընկնել, այդ թվում նաև ճարտարապետական հորինվածներով և լուծումներով, մենք կտեսնենք մի բաց թանգարան հենց եկեղեցաշինության, սրբավայրերի,
ճարտարապետական առումով աչքի ընկնող, հրապուրող, հմայող, կուտակել ենք հսկայական ժառանգություն եկեղեցաշինության առումով և նաև ձևավորվել են բազմաթիվ ավանդույթներ այդ առումով։ Սակայն վերջի շրջանում, չգիտեմ որտեղից սկսյալ, որ շրջանից սկսյալ, եկեղեցաշինության մեջ նոր տարրեր են իհայտ եկել։ Նկատի ունեմ օրինակ երկաթ բետոնյա կոնստրուկցիաները, նկատի ունեմ հատկապես գաջի օգտագործումը, ինչը մեռյալ նյութ է։ Սա հակասության մեջ չէ եկեղեցաշինության աստվածաբանական ընկալման հետ։ Մեր նախնիների ընկալմամբ եկեղեցին պիտի կատարյալ կառույց լիներ։ Կատարելությունը ոչ միայն ճարտարապետական, գաղափարական իր իմաստի, այլ նաև նրա մարմնի կատարելությունը։ Պատահական չէ, որ երբ եկեղեցին կառուցում էին, նրա արևմտյան ճակատը զարդարում էին կամարներով, արձանագրություններով, խաչակնդակներով, բայց կար ժամանակ անց ծածկում էր գավթով կամ մեկ այլ շինությամբ։ Անկախ նրանից դա երևալու է, թե ոչ, եկեղեցու շենքը, որպես ամբողջություն, պիտի կատարյալ լիներ, որտեղ աստվածայինի ներկայությունն էր երկրի վրա։ Այդ առումով նյութն էլ կատարյալ էր, այդ հրաբխային տուֆը, այդ բնական հարստությունը, որ մենք ունենք, մի բացառիկ պարգև է մեզ, որ մենք դարեր շարունակ օգտագործում ենք, և իր ներքին ջերմությամբ, և մեր բնաշխարհի ներդաշնակությամբ, և զարդարվեստի, քարարվեստի, ճարտարապետության իր անսպառ հնարավորություններով, այդ հրաշալի շինանյութը մենք օգտագործել ենք մինչև, կարելի ասել, 19-րդ դար, առանց խառնելու մեկ այլ նյութերի հետ, կրաշավախը, քարը և վերջ։ Հետագայում տեխնիկական հնարավորություններ, երբ որ բացվեցին ավելի մեծ կառույցներ նախագծելու, ավելի ընդարձակ տարածություններ ունենալու կամ մի փոքր արդիականացնելու դասական եկեղեցու կերպարը, մուտ գործեցին այդ նշված շինանյութերը։ Անենի տաճարը կոթողային գործ է և նաև ծավալային իմաստով բավական մեծ տարածություն է զբաղեցնում։ Երկաթ բիտոնե կոնստրուկցիա օգտագործված է կամ գաճ։ Դա տարբեր է, երկաթ բետոնը զուտ այսօր օգտագործվում է մեր երկրաշարժերին դիմակայելու, հզոր երկրաշարժերին դիմակայելու համար։ Պարզապես և Անիում, և դրանից առաջ, և Անիից հետո այնքան մեծ եկեղեցներ, որ այսօր են կառուցում, չեն կառուցում։ Եվ վեր ամենամեծ եկեղեցական գմբեթի թմբուկը դա մաստարան է, 14 մետր, և արտիքի Սուրբ Գևորգը, որը փլվել է, դարձյալ 14 մետր, երևի այդ փորձն էր, որ հուշեց հետագայում մեր եկեղեցները ավելի մանրացան, ավելի փոքրացան, ավելի տարանջատվեցին, տրոհվեցին և վերածվեցին փոքրիկ եկեղեցներից կազմած վանքերի։ Այսօր այդ երկաթ բետոնը օգտագործվում է զուտ որպես ամրություն ապահովող միջոց։ Մեր պատարագամատույցի մեջ քահանայի ծածուկ աղոթների բաժնում Աստծո մարտհեղությունը մի շատ պատկերավոր արտահայտությամբ է ներկայացվում։ Ասվում է Աստծո անզննելի որդին, զննելի բնությամբ հաճեց բնակվել մեր մեջ և աստվածապես ճարտարապետելով երկիրը երկինք դարձրեց։ Եվ եկեղեցաշինությունը թե հոգևոր շինության իմաստով և թե նյութական շինության իմաստով մարդու մասնակցությունն է այդ աստվածային ճարտարապետությանը երկրի վրա հատկապես։ Ինչքանով է կարևոր հավատք այս առումով եկեղեցաշինության մեջ, շինարարների կյանքում, ճարտարապետի կյանքում, նախագծողի կյանքում, ովքեր որ մասնակցություն ունեն այդ ամբողջ կառույցի կյանքի կոչմանը։ Միսին կսել եմ մտածել այդ մասին, բնականաբար, քանի որ ինձ տրվեց այդ հնարավորությունը եկեղեցիներ նախագծելու, և կարծում եմ այդ շնորհը տրվում է նրան, ով արժանի էր հավատով մի փոքր։ Եվ բաց է Աստծո առաջ։
Այո, պատրաստ է եկեղեցի կառուցելու հոգեպես, և ով կարևորում է դրա նշանակությունը, վերաբերում է ոչ թե պարզապես շենքը նախագծում, այլ կառուցում է մի տաճար, որտեղ մարդիկ պիտի աղոթքի ապաշխարության կան, որտեղ պիտի մոտենան Աստծուն վերջապես և հաղորդակցեն Աստվածային հետ։ Այդ պատասխանատվությունը ստիպում էր մտածել, թե ինչպիսին է եղել մեր նախնիների հոգեվիճակը, ովքեր էին այդ անանուն անհայտ վարպետները և ինչ գիտեին, որ այդպես կառուցում էին այսօր մեզ հիացնող այդ տաճարները։ Իսկ դուում է այստեղ մի գաղտնիք կա, որ մենք չենք բացահայտել մինչև հիմա։ Միջնադարյան մեր ճարտարապետները ոչ թե բոլորը շատ տաղանդավոր կամ հանճարեղ էին, այդպես չի կարող լինել, որ այդպիսի եկեղեցիներ էին կառուցում, շատ թե քիչ իրարից տարբերվող որակով գեարվեստական, բայց միևնույն է, նրանք բոլորը հմայիչ են բնության հետ, ներդաշնակետ, այլ հենց այդ հավատներ երևի, այդ խորը հավատներ և ինչ-որ ներքին խորհրդաբանություն, սիմվոլիկա կամ ինչպես ասում ենք, որ դրվում էր եկեղեցու կառուցման հիմքում, նրանք տիրապետում էին ինչ-որ գաղտնիքների կամ դրվածքի կանոնիկ ինչ-որ սկզբունքի, որը պարտադիր էր։ Այդ կանոնիկ սկզբունքներին հավատարմությունն էր, որ ապահովում էր նրանց ներդաշնակությունը։ Եվ բավական չէ, որ եկեղեցին միայն ունենա իրեն անհրաժեշտ մասերը, աղոթասրահը, մկրտարանը, գմբեթը, զանգակատունը, կան եկեղեցիներ, որոնք ունեն այդ ամենը, հատկապես ուշ շրջանում, բայց չունեն այն հոգեկան լիցքը, որ ունի մեր զարգացած շրջանը, հատկապես միջև 14-րդ դարի կեսերը, երբ որ մեր իշխանական տները տրոհվեցին և մեր այդ դասական ճարտարապետության ընթացքը ընդհատվեց, կանգ առավ, կարելի ասել, միջև վերջին ժամանակներից։ Դամի, երբ որ ասում ենք դասական, ավանդականն այլ բան է, բայց երբ որ ավանդականը զարգանալով, հղկվելով, բյուրեղանալով հասնում է մի մակարդակի, որ այլևս արժեք է հաստատում մնայուն և դրում է բոլորի հիմքում, այդ դասականը մենք այսօր պարտավոր էինք վերապեղել։ Մենք իրավունք չունենք այսօր եկեղեցի սկսել կառուցելու առանց հասկանալու, թե ինչ են արել մեր նախնիները և այն հարց, որ հաճախ հնչում է, ինչու ենք մենք կրկնում, այսպես ընդհանուր խոսքով ասենք, կրկնում մեր հնագույն եկեղեցիների ձևերը, կարծում եմ, որ մենք պարտավոր էինք դա անել։ Եթե չենք վերադառնում այդ գաղտնիքին, այդ խորհրդին, ուրեմն չենք վերադառնում նաև հավատին։ Կարելի է ասել, որ և Աբովյանի Սուրբ Հովանեսը, և Մոսկվայի պայծառակերպության եկեղեցիները, ինչ-որ իմաստով մեր եկեղեցա շինության ավանդույթների խտացումներն են։ Համենայնիվս փորձել եմ այդպես, ես երբ որ սկսեցի այդ գործընթացքը հատկապես խոշոր եկեղեցիների նախագծման, մի բան ակնհայտ էր, որ մենք հիմա պարտավոր ենք մի լայն, այսպես հայացքով նորից հետ նայել, հասկանալ, փորձել արժանի լինել այդ նախնիների ավանդույթներին, այդ ավանդույթներին հավատարի այսօրվա մեր մտածողությամբ կառուցել, և միայն դրանից հետո կմտածենք առաջ գնալու կամ արմատապես մեր եկեղեցաշինությունը այլ հունի փոխադրելու մասին։ Դա մենք մեր պատմության ընթացքում պիտի որ արդեն առած լինենք, եթե մեր պատմությունը այսքան վերջին դարերում ողբերգական չլներ, ուրիշ երկրների պես 18-19-րդ դարերում նման խոշոր տաճարներ ավանդույթի խտացման միջև վերջին այդպես հարստությունը մենք պիտի ունենայինք, բայց ժամանակներն էին այդպիսին, մենք չենք ունեցել։ Վերջին դարերի մեր եկեղեցական ճարտարապետությունը դա խղճուկ գյուղական եկեղեցիների ճարտարապետություն էր։ Այսինքն այսօր մենք անցյալի հետ մեր հարաբերությունները պիտի պարզենք, մեր ժառանգորդությունը պիտի կարողանանք ապահովել, մարսել, և ասված այդ օրինակներում, Աբովյանում և Մոսկվայում և մյուս եկեղեցներում փորձել եմ նախ ապացուցել, որ մենք կարողանում ենք այդ ավանդույթը շարունակել, մենք արժանի ենք մեր նախնիներին, և միաժամանակ հնչեցնել այդ հնարավորին չափով մեր այդ նվաճումների բոլոր արդյունքները, բայց անշուշտ նաև մտածելով, որ դա չի կարող անընդհատ շարունակական լինել։
մենք դրանից պիտի կարողանանք առաջ գնալ։ Այսօրվա մեր ժամանակակից մարդուն բավարարող նոր ձևեր գտնել։ Օրինակ Սուրբ Խորանի ճարտարապետական նախատիպերը նաև միստիկ իմաստով մենք կարող ենք գտնել հենց նոր կտակարանում և այսօր Սուրբ Վայրերում։ Երեք ավետարանը երեք այդպիսի հոգևոր վայր կամ Սուրբ սրբատեղի է առանձնացնում։ Մեկը Վերնատունն է, որտեղ Հիսուս հաստատեց Սուրբ հաղորդության խորհուրդը։ Մեկը Գողգոթան է, որտեղ Հիսուս խաչի վրա իրականացրեց փրկագործությունը մարդու։ Եվ մյուսը Սուրբ գերեզմանն է, որտեղ նաև հաստատագրվեց հարության այդ հաղթանակի խորհուրդը։ Այսօր երեք վայրերում էլ եկեղեցիներ կան կառուցված, վերխոյացող, սկսած 4-րդ դարից։ Այս երեքի խտացումն է Սուրբ Խորանը այսօրվա մեր, որտեղ Սուրբ հաղորդություն է մատուցվում, այն հիմնական առանցքն է, կետն է, որի վրա կամ որի շուրջը արդեն ձևավորված է ամբողջ եկեղեցի։ Այս ընկալումն է, որ ամեն անգամ, երբ որ եկեղեցի ես մտնում, հատկապես նոր եկեղեցի, փորձում ես հասկանալ, ինչպես է արտացոլված և նոր կտակարանյան, և հավատքային դրույթները, և աստվածաբանությունը, և պատկերացումները, որտև որ մենք մեր հին եկեղեցիներն ենք նայում, հստակ աստվածաբանական համապատասխանություն կա։ Այո, և հենց Խորանն էլ եկեղեցու ճարտարապետական ամենակարևոր մասն է։ Մտնելով եկեղեցի աղոթասրահ, պիտի հայացքը կենտրոնանա, պիտի բացվի առջևը, և պիտի տանի դեպի երկինք, դեպի գմբեթ։ Նույնիսկ մեր այն եկեղեցիները, որոնք գմբեթ չունեն, փասելիք սրահ տիպի եկեղեցիները, նրանք ամբողջը, այդ ամբողջ ներքին ճարտարապետությունը ավարտում է Խորանով, որը մեզ մոտ շատ պարզ է, երբեմն կամ ոչ շատ դեպքերում է, որ նա ճոխարտարված է կամ ինչ-որ արտառոց ձևեր ունի, բայց իր ճարտարապետական կարևորությունը հենց շեշտված է իր հիմքով, այդ կարևոր հիմքով։ Նույնիսկ ավելին, գմբեթը, որպես երկնքի, երկնայինի խորհուրդ և խաչաձևությունը դա երկրաչափություն չէ, որ ասում ենք հատակցում խաչ է։ Խաչը դա նաև երկրի կողմերն է մատնանշում, որը առնչում է Հովանու հայտնության երկնային քաղաքի նկարագրության հետ, արևելքից, արևմուտքից, հյուսիսից, հարավից, նաև գմբեթը որպես ամբողջականություն, գմբեթը դա երկնքի ամբողջականության խորհրդանիշ է, իսկ ամբողջականությունը դա կատարելության նախապայմանն է։ Թեքեյանի բանաստեղծության այդ գեղեցիկ հատվածը հիշեցի, եկեղեցին հայկական հրաշալի բանաստեղծության, որտեղ ասում է եկեղեցին հայկական, գետ մի քարի տակ գետնից դեպի երկինք բարձրացող գաղտնի ճամփամը ունի։ Ինչ ապրումներ ունեիք, երբ այցելում էիք շիներապարակ։ Շատ եկեղեցու հետ իմ առնչությունը սկսվեց 90-ականներին, երբ որ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ տաճարի մրցույթին մասնակցեցի, եւ կարելի ասել հենց այդ թվականից արդեն 20 տարի ես այդ ապրում եմ դրանը ամբողջ օրը, որտեղ բազմաթիվ են եկեղեցիներ, բազմաթիվ են հոգսերը, եւ երբ որ առաջին անգամ աչքերիս առաջ այդ թղթի վրա նախագիծը սկսեց մարմին առնել, ծավալ առնել, հասկացա, որ այլ բան է, մեկը շենք սովորական, քաղաքացիական, հասարակական շենք նախագծել, այլ բան է եկեղեցի կառուցել, ճարտարապետը եկեղեցի կառուցելուց պիտի լինի շինհրապարակում։ Դա ամենօրյա այդ ներկայությունը պարտադիր է, որովհետև պարպետը, պատշարող կամ աշխատանքների ղեկավարը չի կարող այն որակը կամ զգացողություն ապահովել, որ դնում է ճարտարապետը։ Ամեն քարի հետ բան է փոխվում, նույնիսկ տեղում այդ զգացողությունը, մանավանդ եթե մի փոքր ծանոթ ես հուշարձաններում կիրառված հնարքներին,
Եվ հիմնական խնդիրը, որ ես կարծում եմ, փորձել եմ դնել եկեղեցաշինության մեջ, այդ մենք արդեն խոսեցինք կերպարի մասին։ Ես ասում եմ, եկեղեցաշինության մեր հիմնական նվաճումը դա եւ ազգային ինքնության մեջ այդքան կարևոր դեր խաղացած ինքնուրույնությունն է, բացառիկ ճանաչելի, այդպես թանձր կերպար, այնպես էլ բնության հետ կապ։ Այսինքն մենք մեր Հայաստան աշխարհը զարդարել ենք եկեղեցական կառույցներով, որոնք ոչ միայն քրիստոնեական հավատն են տարածել, այլև դարձել են մեր հայրենիքի մի մասը։ Աշուկ Ջիվանին ասում է, պապերիս մի բանով շատ անգին էին, նպատակով տաճարներ քշինեին, ավեր մնացած բանկերը չլինեին, օտար քեշտ կասեին, Հայաստան չկա։ Այսինքն այդ բանկերը մեր մատնանշում են Հայաստանի տեղը, երբ որ չկար այդ բանկը, կարծես օտար է, հեշտ կասեր Հայաստան չկա, եթե այդ բանկերը չլինեին։ Դա նաև այդ պատասխանատվությունը, որ հատկապես օտար ափերում կամ հենց թեկուզ մեր քաղաքներում, որոնք եկեղեցիներ չունեն, եկեղեցին պիտի առանձնահատուկ կերպար ունենա։ Շատ բարդ է այսօր այդ առանձնահատուկ կերպարը ապահովել, որտեղ մարդու աչքը շատ նորությունների է սովոր, շատ ծավալների, շատ շքեղ այլը, ուրեմն ճարտարապետական կամ ոչ ճարտարապետական նորությունների, եկեղեցին պիտի կարողանա իր վերապահված տեղ ունենա, շարունակի մնալ կարևորագույններից մեկը քաղաքում կամ բնակավայրում։ Պարոն Ղուլյան, զարմանալիորեն մենք մեր մտքի հոգու թրիչքը արտահայտել ենք եկեղեցաշինության մեջ, մեր հանճարը, մեր ազգային հանճարը արտահայտվել է նաև հավատքի որպես վկայություն, սակայն նույնը չենք կարող ասել քաղաքային շին ճարտարապետության մասին։ Փայլուն օրինակը Ռիպսիմեի տաճարը և կողքի շենքն է, որ այս օրինակը միշտ բերվում է, երբ Ռիպսիմե վանքում այդ տաճարի դիմաց կանգնած նայում ես տաճարին և նայում ես կողքի շենքերին, թվում է, թե հակասություն կա, թվում է, թե տարբեր ազգի ներկայացուցիչներ են դրանք կառուցել։ Այդ պատճառը որն է։ Կարող ենք ավելի այդպես ակնառու օրինակներ վերել, ինչպես Զվարթնոցը։ Զվարթնոցի շրջակայքի շինությունները ժամանակակից են իրեն։ Ներսես Դայեցու կամ Ներսես Շինուղի կաթողիկոսարանը, Կամիս շինությունները, այնտեղ ճարտարապետական մտածողությամբ բոլորովին տարբեր բաներ են։ Զվարթնոցը կարծես մի աստվածային կատարելություն է, իսկ այդ շենքերը շատ ավելի պակաս վարպետությամբ, մի խոսքով այն անհամատելի են դրանք, եթե մենք մի քաղաք պատկերացնենք, որտեղ Զվարթնոցն էր, այդ քաղաքի շինությունները պետք է, որ միանգամայն այլ ճարտարապետությունն ունեն այն։ Նույնը կարելի ասել Անիի մասին, նույնը կարելի ասել Վաղմշնադարյան առուջի մասին, առուջի տաճարը և իշխանական պալատը, երբ որ հայմատում ենք, տարբեր բոլորովին մոտեցումներ են։ Ինձ թվում է, դա էլ վկայում է մեր միջնադարում ավելի հավատքի գերակայության մասին, նրանք ավելի շատ ջանք ու եռանք չէին խնայում կարևորել ու աստվածային է, քան իրենց աշխարհի կյանքի համար անհրաժեշտ պայմանները, հավասարության նշան չէին դնում իրենց բնակարանի և աստծո բնակարանի միջև, իրենց ավելի արժանի չէին համարում այդպիսի պալատների։ Եվ պատահական չէ, երբ որ նույն Եվրոպայում առաջին հազարամյակին, երբ որ ասում են արևմտյան Եվրոպայի երկրները հազարամյակին սպասում էին աշխարհի վերջին և այդպես մի պահ դադարել էր կառուցողական կյանքը, մեր միջնադարը սկսած հազարամյակի նախորյակից, աղթամարից, միջև տարօրինակ է, բայց շատ հետաքրքիր, Քրիստոսի երկրային կյանքի հազարամյակ, այսինքն 1033 թվականը, դա մեր Անիի փրկչի կառուցման թվականը, մենք մեր ճարտարապետական մեծագործությունները կատարել ենք այդ հազարամյակին, այսինքն ոչ թե վախենալով, այլ այդ եկեղեցիներ կառուցելով, այսինքն Աստվածորդուն դիմավորել ենք այդ, ես անվանում եմ դա քարախոս ապաշխարության, յուրաքանչյուր իշխաններ, պահլավույնները, բագրատույնները, որ ընդունված է ասել մրցակցության մեջ էին, Անիում, Մարմաշենում, Ամբերդում, Կեչարիսում, Վագնայրում,
Բջնիում պատմությունը կարծեք թե կրկնվում է նաև այսօր 2000-ամյակին։ Այո, այո, եւ երբ տեսա դա, երբ որ 2000 հենց թվականից արդեն մենք քրիստոնեական հավելանական տարում սկսեցինք եկեղեցաշինությունը, նոր ես հիշեցի այդ թվականները, դա պատահական չէր։ Բայց իրավիճակը հիմա ձեր հարցին անդրադառնալով, իրավիճակը այլ է հիմա։ Աշխարհիկ է հասարակությունը, աշխարհիկ է շատ, աշխարհիկ հանրապետություն ենք վերջապես, աշխարհն է բոլորովին այլ արժեքներով ապրում, և բնականաբար մարդկանց կերսագործունեության համար միջավայրը փոխվել է շատ, չենք անհամատելի է միջնադարի հետ, խոշոր քաղաքներ, խոշոր ուրեմն արդյունաբերական հասարակական բնակելի կառուցապատումներ, եկեղեցին մի փոքր իր դերը պիտի վերանայի, եթե միջնադարյան քաղաքներում գերիշխող էր եկեղեցու ճարտարապետությունը, ապա հազիվ թե այսօրվա խոշոր քաղաքներում դա հնարավոր լինի ապահովել և գուցե իմաստ էլ չունի։ Մենք անդրադարձանք մեր քաղաքային ճարտարապետությանը, այն հատուկենտ, ես չեմ վարանի այս բառը արտասանելու, քաղաքային մշակույթի մեջ կոթողային կառույցները, ինչպիսին էր օրինակ երիտասարդական պալատը, ինչպիսին է Զվարթնոց օդակայանի հին շենքը, ինչպիսին էր արդեն կարելի անցյալով ասել Փակ շուկան, և միգուցե շարքը համալրվի մեկ այլ կառույցներով, ձևախեղվում են կամ քանդվում են տեղ ինչ-որ մեկ այլ կոթող կառուցելու, կամ ձևախեղվում են, և հիշեցնում է ինձ խորհրդային շրջանի այն ընթացքը, երբ եկեղեցին քանդում էին և փոխարենը ստեղծում էին մշակույթի օջախներ, այնտեղ հասկանալի էր, աթեիստական հասարակարգ էր կամ գաղափարախոսություններ փորձարվում մտցնել, տարածել, և այդ արդյունքում փորձում էին եկեղեցին փոխարենը մշակույթի գոնե կառույցներով։ Այսօր պատճառը որն է, որ մենք բազմաթիվ տարածքներ ունենք նույն կենտրոնում, շենքեր ունենք բնակելի, որ դրանց փոխարեն կարելի է սարքել և չփոխարինվեն այն կառույցները, որոնք արդեն նվիրական են մեզ համար և գոնե խորհրդային Հայաստանի սիմվոլներն են։ Երկու կարևոր պատճառ կա։ Նախ, ուրեմն, պետական սեփականությունից, պետական վերահսկողությունից այդ շենքեր անցան մասնավորին, և երկրորդը վերջին տարիներին տեղ ունեցավ տեխնիկական մեծ առաջընթաց շենքերի կառուցման և նրանց ինժեներական հագեցման մասով, որը այլևս անհամատեղելի է դարձնում այդ հին շենքերի գոյությունը նույն վիճակում, նույն պայմաններում։ Ինչի մասին է խոսքը, երբ որ հին շենքերը, ինչքան էլ որ նրանք մոնումենտալ են, ինչքան ճարտարապետական արժեք ունեն, բարոյապես մաշված են։ Մաշված չեն, բարոյապես իրենց արժեքը, կարծես թե ճարտարապետական քաղաքի մեջ նվիրական արժեքը պահում են, բայց ֆիզիկական իրենց հնարավորություններ, այլևս թույլ չի տալի շահագործել նրանք նախկին պայմաններում։ Եթե որևէ գործարար գնել է այդ շենքը և որևէ ժամանակակից նպատակի ուզում ծառայեցնել, բնականաբար նա պիտի հագեցվի ժամանակակից միջոցներով, տաճառություն, օդափոխություն, հարդարում, այն ինչ որ մենք սովորենք մեր կյանքում արդեն մեր շուրջ բոլոր տեսնել, դա շատ հարմար է, շատ միանգամայն ընդունելի է, բայց այստեղ մի խնդիր կա, որ արդյոք պետք է բոլոր այդ շենքերը, որոնք արդեն արժեքավոր են, տրամադրել այդպիսի նպատակների։ Աշխարհում փորձ կա, որ շատ զգուշությամբ են վերաբերում դրանց, այսինքն մասնավորին վաճառել մի շինություն և թողնել նրա քմահաճույքին, թե նա ինչպես կօգտագործի, ամբողջ պատճառը դա է, առավել ևս, որ կա նաև հարցի մյուս կողմը, այդ գործընթացներում հաճախ մեղադրում են ճարտարապետներին, որակելով նրանց որպես ամենատարբեր ձևերով, թե իբր նրանք են այդ ամբողջ աղավաղման հեղինակները, ոչ, ճարտարապետի հասարակական դերը մեր իրականության մեջ, ինչքան էլ որ վերջին ժամանակներում մի փոքր բարձրացել է,
Այնուամենայնիվ շատ հեռու է, շատ հեռու է լինելու այնպիսին, ինչպիսին պիտի լինի նորմալ այնպիսի երկրում, որտեղ մասնագիտական արժանիքները կամ մասնագիտական իր իրավասությունները գնահատվում են։ Ճարտարապետը ոչ միայն նախագծող է, այլ նաև ճարտարապետը պատասխանատու է իր նախագծի համար, այլ ճարտարապետական օղակների համար, վերահսկողական, փորձագիտական։ Այսինքն, եթե ճարտարապետին ինչ-ինչ նկատառումներով չի հաջողում փրկել շուկան, վերակառուցել այնպես, որ դա բավարարի բոլորիս կամ օդանավակայանի շենքը, ապա պիտի լինեն վերին օղակներ, որոնք պիտի ապահովեն դա, որոնք պարզապես չպիտի հաստատեն այդ նախագծերը և անթույլատրելի համար են դրանց իրականացումը։ Մեզ մոտ ճարտարապետության վերաբերյալ պատկերացումները մի փոքր փոխվեցին, խաթարվեցին, կարելի ասել, և ճարտարապետական արժեք են համարում այսօր այնպիսի բաներ, որոնք պրոֆեսիոնալ առումով ոչ մի արժեք չունեն։ Այսինքն, երբ որ չկա հասարակական այն մթնոլորտը, միջավայրը, մասնագետները, չափանիշները, արժեք հազարկում է տեղի ունենում։ Ես կասկածում եմ, որ շուկայի և կամ օդանավակայանի ճարտարապետական զուտ արժանիքները իմացող քանի մարդ կարող է հանդես գալ հիմնավորումով։ Ամբողջականություն չկա մեր մտածողության մեջ, շատ հատվածական է յուրաքանչյուրը իր ճաշակին, իր կմահաճույքին և իր հնարավորություններին համապատասխան։ Սա երբեք որևէ արժեքի չի բերի, եթե նույնիսկ մեկ շենքը շատ հանճարեղ լինի կամ ուրեմն պակաս հաջողություն։ Մենք հաղորդման վերջում երեք ավանդական հարցեր ունենք, ինչ է ձեզ համար երջանկությունը։ Աշխատանք, սիրած գործով զբաղվել, սիրած աշխատանքով զբաղվել և տեսնել, թե ինչպես այդ աշխատանքի արդյունքը ծառայում էր նպատակին և այս օրերին տեսնում բազմաթիվ գոհունակ հայացքներ եկեղեցիներում։ Այսօրվա Հայի դիմագծի ամենաբացասական դրսևորումը։ Մեր սեփական արժանիքները չգնահատելն է, մենք շատ ենք թերագնահատում մեզ և փորձում ենք դրսում ինչ-որ օրինակելի երևույթներ տեսնել, ընդօրինակել։ Մենք միշտ ինքնաբավ ենք եղել մեր երկրում, մեր լեռնաշխարհում, կարծում եմ, որ այս պայմաններում էլ մենք կարող ենք ինքնուրույն հաղթահարել այն դժվարությունները, որ ունենք։ Ինչպես կուզեիք տեսնել Հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Նախ կուզենայի, որ ժողովուրդը իրեն համարեր, ինչպես դարեր է համարել, եկեղեցին դա հավատացյալներն են, որ մեր ժողովուրդը վերադառնար դեպի եկեղեցի անսակարգ, ինչպես ասում են հավատով, այլ առանց ակնկալելու, որ եկեղեցին իր համար ինչ է անում, բայց այլ ակարակը ինքը ինչ է դնում այդ եկեղեցին կայացնելու համար։ Շնորհակալություն ձեզ մեր հավերն ընդունելու, մեզ հյուրընկալվելու համար, պատեղառիթ օգտագործելով նաև ուզում շնորհավորել և նաև մեր երախտագիտության խոսքը ձեզ ուղղել, կապված և Էջմիածնի Մատենադարանի և Աբովյանի Սուրբ Հովհաննես եկեղեցու և Մոսկվայի պայծառակերպության անունով այդ եկեղեցու կոթողային կառույցների մեջ ձեր ճարտարապետական հանճարը արտահայտելու առումով։ Շնորհակալություն։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն էր և մեր զրուցակիցներ ճարտարապետ Արտակ Ղուլյանը։ Մնացեք խաղաղության և սիրո մեջ։